Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արմենիան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասրված ծրագիրն է։ Արմենիան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի նիստը սեպտեմբերյա միջոցառումների ու հայկական շահերի մասին Մինսկի խումբը պարտավորապաշտպանել Արցախա ժողովրդի իրավունքներն ամակ ԵՀԿ-ի նախագահային Օկամպոյի կոչը աշխարհի հայերին Արմենիան Հայաստանը մայրաքաղաք անին Աշոտ Հարությունյան Շարլ Ազնավուրի մեծարան ՄԱԿ-ի կենտրոնակայանում բերքահավաքի տոն հայկական հարցորդներ Քրում Հարութ Արաքելյան Արցախաձայն ու Վաղարշապատ Շուշվա երգչախումբը ներկայացան հիշարժան համերգ։ Սեպտեմբերի 4-ին Արմենիան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին հերթական նիստն է իրար նիստը բացառել Արմենիան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմինե Աբրահամյանը վերյուրյան ելույթում անդրադարձել սեպտեմբերին սպասվող միջոցառումներին նշելով դրանց կարևորությունը։ Ինքն նաև առանձնահատուկ կարևորել Արմենիան Հայաստանը բնիկ պատգամավորներին այցելելյան Հայաստան սեպտեմբերի 15-ին մասնակցելի Անահիտ Դիթյուհու նվիրված գիտաժողովին։ Նիստին օրակարգ ներկայացրել ազգային ժողովի նախագահ Տիկինելի Հարությունյան վերմանրամասն անդրադարձել սեպտեմբերյա միջոցառումներին ինքն նշելով առաջիկա հանդիպումը տեղի ունենալու սեպտեմբերի 8-ին Զում առցանց հարթակում շտեղ քննարկվելու հայկական շահերի պաշտպանությունը միավորված ազգերի կազմակերպությունում թեմա։ Քննարկվելն է միջոցառումների նախապատրաստական աշխատանքներն օրակարգերի մշակումը ու հրավերների տարածումը։ Նիստի ավարտին քննարկվել մի քանի ընթացիկ հարցեր, իսկ ամփոփիչ խոսքը ներկայացրել պարոն Արմինե Աբրահամյանը։ Արցախա շուրջ 50 քաղաքացիական հասարակական կազմակերպությունը նամակավ դիմալուն ԵԱՀԿ-ին ու իրան գործող նախագահ Յան Բորգին պահանջելով կիրառել միջազգային պատժամիջոցներ Բաքվի նկատմամբ։ Իրան կոչն անում պահպանել ԵԱՀԿ Միսկի խմբի մանդատը ու պաշտպանել Արցախա ժողովրդի իրավունքներ։ Նամակում նշվում է, որ Արցախա ժողովուրդը հանդիսանում Բաքվի ռազմական ագրեսիայից ու ԵԱՀԿ-ն պետք է պատասխանատվությամբ կատարի իրան միջազգային պարտավորությունները։ Նշվում է, որ Բաքվի կողմից ուժային ճնշումների դեպքում պետք է կիրառվի միջազգային պատժամիջոցներ հակամարտության գոտում խաղաղ կարգավորում ապահովելի նպատակով։ Արցախա ազգային ժողովը եւս հայտարարել ԵԱՀԿ Միսկի խմբը գրեց հաճի պաշտպանել իրան հարչակված սկզբունքներ, ինչը Բաքվին հնարավորություն տվա ռազմական ճանապարհ բռնազավթել Արցախի տարածքներ։ Աշխարհին առաջնորդող հայերկա 3 փոխկապակցված խնդիրն է։ Արևելյան Հայաստանը վտանգված է, քանի դեռ Բաքվին հետ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություն են ինքնին։ Բաքվի 2023 թվականի ցեղասպանության զոհ տարած արցախցիները հունց ընկրլան վերադառնան իրենց հայրենի հողերը։ 23 հայ պատանդն է հալան Բաքվի բանտերումն։ 2024 թվականի նոյեմբերին Ադրբեջանը Բաքու հյուրընկալելու ակոբ 29-ը ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության համաժողովի խաղաղության կոպ կարգախոսավ, եթե հայ պատանդն են ազատվին վեճու կոպ 29-ի մասնակիցներն անտեսվին Արցախի հակամարտությունը Նախագահ Ալիևը ստանան հզոր միջոց, սա Հայաստանը զավթելի աշխարհակաղակական իրանպատակներն առաջ մղելի հետի։ Նման սցենարը ոչ միայն կժղթի Արցախի ցեղասպանությունն ու բանտում երկար տարիներ մնալուն կդատապարտի պատանդներին, այլև անցյալի մոռացության գիրք դանդել ու մի ամբողջ համայնքով կխորացնի Հայաստանի սպառնացող վտանգներին։ Աշխարհասփյուռ հայությունը արդեն նախաձեռնմա արշավն է։ Օգոստոսի 23-ին ՀԲՄ նախագահ Պերճ Տետրակյանը դիմել է ԱՄՆ պետ քարտուղարին պահանջելով հայ գերիների ազատումը։ Մեկ ամսվա ընթացքում սոցիալական մեդիայում տարածվան հեշթեգն է #SubGreenWar Genocide Free Armenian Hostages, որոնց միացան արվեստագետներ, կազմակերպությունները ու հազարավոր մարդիկ։ Ժամանակն է ընդլայնել շարժումը ու կապ հաստատել միջազգային որոշում կայացնողներին հետ։ Հայերը Ալիևի միակ զոհերը չեն, ու իրան ռեժիմը խարխլում է ինչպես Ադրբեջանի, այլ աշխարհի անվտանգությունը։ Սեպտեմբերի 9-ին ես Քինյանում Հայաստան Գարեգին Բ-ի հրավերամշակելի համատեղ ռազմավարություն եկիք առաջնորդինք աշխարհը դիդայական խաղաղություն պաշտպանելով Հայաստանը Լուիս Մորանո Օկամպոյի հայագայ միջազգային քրեական դատանի առաջին դատախազ։ Շուշվա հայրենակցական միության նախագահ պատմաբան պարոն Աշոտ Հարությունյան ներկայացրել օրյան տեսակետը միջնադարյան Հայաստանը մայրաքաղաք Բագրատունի հզոր թագավորների կառուցած 1000-ումի եկեղեցիների քաղաք Անիի վերաբերյալ։ Իբրև նայն արժեք Բագրատունյաս թագավորության մայրաքաղաք Անին աշխարհա 8-րդ հրաշալիքն է իլել։ Մեր վե հայկական քաղաքը, ինչպես եւ Սաղարեմիցյան Հայաստանը 1920 թվականի թուրք-հայկական պատերազմից հետո զավթվալա Քեմալական Թուրքիայի կողմից։ 2010 թվականի պատասխան Թուրքիայի իշխանությունների անփոփոխության Արևմտյան Հայաստանը կառավարության ջանքերով համաշխարհային ժառանգ ցան ֆոնդը Անի մցրալա մահվան եզրին գտնվող հուշարձանների ցանկում։ Հարց առաջանում, արդյոք Արևելյան Հայաստանը ներկայ իշխանությունը վերհանդեսակյամ թուրք-հայկական բարեկամության մասին կոչերավ ի վիճակի է Թուրքիայի հետ համատեղ ծրագրեր իրականացնել միջնադարյան Անի ողբալի վիճակը շտկելու ու իրան երբեմնի փառքը վերականգնելի հետի։ Ետեռնարավ օրվա իրավիճակին ստիփաց ենք փաստին վեր Արևմտյան Հայաստանը Հանրապետությունից բռնազավթված Անին 21-րդ դարի ուրվական քաղաքներն Միննա 1000-ումի եկեղեցիների ու 40 դարպասների քաղաք Անին իրան նախքին փառքին կարի համայն հայության ներուժը միավորելի ուղավ մենակ։ Լեգենդար շանսոնիե Շարլ Ազնավուրի 101-ի արթիվ Նյու Յորքում ՄԱԿ-ի կենտրոնակայանում տեղի ունեցել ընդունելություն վերի մասնակցան հայ համայնքի ներկայացուցիչներ, հասարակական գործիչներ աշխարհի տարբեր երկրներա։ Միջոցառման շրջանակում պեցվալն նաև աշխարհահռչակ Ֆրանսիայի լուսանկարիչ Ռոժե Գասպարյանի ցուցահանդեսը նվիրված Շարլ Ազնավուրին։
Հայկյան սրբազան տոմարին 6-րդ սահմի ամիսը համարվում է բերքահավաքի ու բերքի օրհնության ամիս։ Օգոստոսի 24-ին նշվում է խաղողորդներքը, իսկ սեպտեմբերի 5-ին հացորդներքը։ Հայկական նավանդույթներում հասնել կինի մզ դերը խաղացալ ու հացը մշտապես կարևոր տղա զբաղեցրա մեր ժողովրդի կյանքում։ Հացորդներքը կարևոր տոնա վերին վախտը արիացինեն առաջին ցորենի հասկերնահատիկնեն զոհաբերելի սնելյալ, իսկ հետո տոնակատարության վախտը մեծարվելի սալյալ անահի դիցամայրը, տոնին վախտը դաշտերում քրմերը կատարելի սնելյալ անդաստանի օրհնությունը ապահովելի դաշտերի բերքարատությունը, վերջում օրհնված ծորենի հասկերու հատիկներ բաժանվելիս նրա ժողովուրդին տան օջախի կամ սերմնացու հետի։ Այս տոնակատարությունը մեզ հիշեցնում է մեր հավատամքի ու ավանդույթների կարևորությունը, վեր մեզ կապում է մեր արմատներին Փարք Հայոց մայր Անահիտ Դիցուհուն Քուրմ Հարութ Արաքելյան Հայկազուն արևորդների համայնք։ Արևելյան Ամերիկայի Կիրիկյան թեմի առաջնորդարանի հովանավորությամբ Շուշվա երգչախմբը հպարտությամբ ներկայացնում է երգող Արցախորագրավ երգչախմբ, այդ համերգը վեր է ներկայացնում Արցախավոքին ու ամրությունը երաժշտության միջոցով։ Համերգի գեղարվեստական ղեկավարող խմբավար Զաքար Քեշիշյան, դաշնակահար Նադեժդա Կորյան։ Համերգը կկայանա սեպտեմբերի 6-ին ժամը 5-ին Վաղաշապատի Մակար Եկմալյանի անվան թիվ 1 երաժշտական շկոլին դահլիճում մուտքը ազատա։ Սիրելի հայրենակիցներ, այսօր վայտի այսքան ենք նախատեսել, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։